Հարգելիներս, շատ challenge-ային, այսպես ասած, մարտահրավերային պրոյեկտներ եմ սկսել։ Ինձ շատ-շատ պետքա ձեր աջակցությունը ինձ այս փուլում, ձեր, այսպես ասած, поддержка-ն։ Ուրեմն որոշել եմ գինու դեգուստացիաներ կազմակերպել Երևանի կենտրոնից դուրս ու առհասարակ ոնց որ Հայաստանի կենտրոնից դուրս ինչ որ հետաքրքիր տեղեր գտնել այսպես բնության մեջ, բնության գրկում, որ մի հրաշք վայրեր են, գուցե մի փոքր հեռվածված եւ առանձնացված են իրենք, բայց ասեք, որ սա հրաշք է։ Ու մոտակա իմ այսպիսի tasting-ը ամսի 28-ին, որ այսպես եռուզեռը ամբողջ է, տոնական օր է լինելու է Երևանում, բայց լիքը մարդ ուզում է փախնի այդ ամեն ինչից։ Ամսի 28-ին Լերմոնտովա գյուղում, ինքը շատ ատմոսֆերիկ, չեք պատկերացնի, նենց կայֆ հետաքրքիր գյուղ է, որը Վանաձորի տարածքում է գտնվում, այնտեղ կա Շալե Լերմո հանգստյան տներ, ու այնտեղ մենք համտեսելու ենք վանաձորյան գինիներ։ Պատկերացնում եք, գտել եմ Վանաձորում գինեգործ։ Ազարյան գինիներն ենք այնտեղ փորձարկելու։ Ինչի համար է դա իմ համար սենց մարտահրավերային, որտեվ ես դա չեմ անում քաղաքի ամենակենտրոնում, սրտում Երևանի։ Ես դա չեմ անում ինչ որ մի հատ շատ սիրված գինիների բրենդի հետ, որ սենց տենենց կգաք այդ գինիները փորձելու, առավել եւս եթե իմանայիք, որ դեգուստացիան անվճար է։ Ու ինձ էլ եմ ասում, ձեր поддержка-ն այս փուլում շատ կարևոր է։ Պարտադիր չի գալ, բայց եթե դուք մի հատ այս տեսանյութը share եք անում կամ ուղարկում եք ձեր Վանաձորի ընկերոջը, դուք իմացեք, որ ֆանտաստիկ օգնում եք։ Մայիսի 28-ին ժամը 6-ին Լերմոնտովա գյուղ, Շալե Լերմո հանգստյան տուն։